Սեպտեմբերի 19-ին Ադրբեջանը լայնամասշտաբ հարձակում սկսեց Արցախի դեմ, փորձելով հասնել հայկական երկրորդ պետության ամբողջական կապիտուլացիայի եւ հայտապման, որն ինչ որ առումով հաջողվել է, եւ այս ամենը ակաբեկչական օպերացիայի անվան տակ, այսինքն ցեղասպանական պատերազմական գործողություններով թուրք-ադրբեջանական տանդեմը փորձում է վերջնականապես փակել Արցախի հարցը։ Իսկ Արցախում Սյունիքի առասարակ Հայաստանի հետ կապված հարցերն են։ 2020 թվականի հոկտեմբերի 26-ին Facebook-յան իր աջում ուղի եթերի ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր. Ադրբեջանը ոչ թե հարցի կարգավորում է ուզում, այլ առնվազն Ղարաբաղի կապիտուլացիա և խոսել ցավոտ փողզիջումներին ժողովրդին պատրաստ լինելու մասին։ Այս ժողովուրդը պատրաստ է արդյոք փողզիջումների։ Ես կարող եմ ասել, այո, պատրաստ է։ Նույնիսկ պատրաստ է ցավոտ փողզիջումների, բայց արդյոք հայ ժողովուրդը պատրաստ է կապիտուլացիայի։ Ես կարծում եմ, որ հայ ժողովուրդը դրան պատրաստ չէ, և հայ ժողովուրդը, որքան էլ անհնար է թվում մեր սահմանափակ ռեսուրսների տրամաբանության մեջ, պետք է ռեսուրսներ գտնի դիմակայելու և իր իրավունքները պաշտպանելու։ Շատ ճակատագրական պահ է, և մեզանից որևէ մեկը չի կարող հույս ունենալ, որ Հայաստանում սփյուռքում կգտնվեն ուժեր, որոնք այս հարցը կլուծեն։ Այս հարցի լուսման մի տարբերակ կա, որ հայ ժողովրդի յուրաքանչյուր ներկայացուցիչ այս օրակարգին նվիրված լինի այնքան, որքան նվիրված են այն զինվորները, որոնք նույնիսկ կյանքի գնով իրենց դիրքերը չեն լքում։ Facebook-յան ելույթից մեջ բերված մտքերից երկրորդում Նիկոլ Փաշինյանը երկե խափում է հանրությանը, որովհետև նա բանակին Հայաստանի զինված ուժերի նստեղության զրկել է սահմանադրական իրենց պարտականությունը կատարելուց։ Միաժամանակ Փաշինյանը դեռ պատերազմը չավարտված հանրությանը պատրաստում է նրան, որ չպետք է հուսալ, որ Հայաստանում սփյուռքում կգտնվեն ուժեր, որոնք այս հարցը կլուծեն։ Տպավորությունը, որ իրեն գերագույն հրամանատար հաջակած անձը արդեն գիտեր պատերազմի ելքը և դրանից հետո հնարավոր արձագանքները, և փորձում է հանրությանը նախապես զգուշացնել, չհավատալ նրանց։ Երկրորդ, դեռ պատերազմը չավարտված Նիկոլ Փաշինյանը գաղտնազերծում է. Ադրբեջանը առնվազն Ղարաբաղի կապիտուլացիա է ուզում։ Կարող են ենթադրել, որ հենց այդ ժամանակ Ադրբեջանը Հայաստանի հետ կապվածել էր պահանջ դրել, մասնավորապես Սյունիքի հետ կապված, բայց այդ մասին Փաշինյանը երկար ժամանակ լռել է, և 2023 թվականի հունիսի 20-ին 44-ը պատերազմի անգամանքներն ուսումնասիրող ԱԺ քննիչ հանձնաժողովում էր շատասակ հայտարարել, թերթել նախագահ Պուտինի միջոցով Ադրբեջանը պատերազմը դադարեցնելու լրացուցիչ պայմանի առաջ քաշել։ Խաղապահներ պետք է տեղակայվեն ոչ միայն Ղարաբաղում և Լաչինի միջանցքեր կայքով, այլև Մեղրիում, ապավելու Ադրբեջանի արևմտյան շրջանների հաղորդակցությունը Նախիջևանի հետ։ Վերադառնանք հոդվածի բուն թեմային։ Արդյոք Փաշինյանը տեղակ եղել սեպտեմբերի 19-ին Արցախում Ադրբեջանի նախաձեռնած հակաբեկչական գործողությունների մասին։ Այս պես ցույց տեղեկություններ հայտնի չեն, թեև մամուլում որոշ հրապարակումներ կան։ Այդուամենայնիվ, որոշակի ենթադրությունների առթե տալիս Փաշինյանի հայտարարությունը սեպտեմբերի 21-ին, որ այս շաբաթվա մեկնարկին, այսինքն սեպտեմբերի 18-ին հանձնարարել է, որպեսզի աշխատանքային խումբ ձևավորվի լեղից տեղանված անձանց, փախստականների հնարավոր խմբերին դիմավորելու, նրանց տեղավորելու, նրանց կեցության և կենցաղային պայմաններն ապահովելու համար։ Ավելին, վերջին գործողություններից առաջ արդեն իսկ խոսակցություններին շրջանառվում ՊԲ-ի զինաթափման և եղած ռազմական տեխնիկան ռուս խաղապահներին հանձնելու մասին։ Հրապարակում ենք իրավիճակի շուրջ հարցազրույցը քաղաքական մեկնաբան Պավել Դալակյանի հետ, որի վերլուծությունից բղոտ է երկարաժամկետ, թե կարճաժամկետ կանխատեսումները, որքան էլ ցավալի է, իրականանում են մեծ ճշտությամբ, այդ թվում սեպտեմբերի 18-19-ի հարձակում Արցախի վրա, որքանով վերարտարածված Արցախի կապիտուլացիան։ Նախ նշենք, որ խոսքը Արցախի կապիտուլացիայի մասին չէ, այլ Հայաստանի Հանրապետության կապիտուլացիայի փորձի, այդուհանդերձ որևէ շփոթությունից խուսափելու համար օգտագործենք առաջին բնորոշումը։ Այսպիսով, կասկած չկա, որ Արցախի կապիտուլացիան նույնքան անհրաժեշտ էր, որքան անհրաժեշտ էին հրադադարի մասին 2020 թվականի նոյեմբերին Եռակողմ հայտարարության պայմանները։ Անհրաժեշտության աստիճանը ճշգրիտ գնահատելու համար բավական է բերել Բաքվի բանդաների հրամանատարներից Շայր Ռամալդանովի վկայությունը ցեղապետ Ալևի կիսապաշտոն գլխավոր լրատվամիջոցից։ Նոյեմբերին կորուստների թվով արդեն ասել ենք մի կետի, երբ շտապ անհրաժեշտել մարտական գործողությունները փոխարինել դիվանագիտությամբ, ինչև փայլուն արեց գլխավոր հրամանատար նախագահ Իլյամ Ալևը, ասել է գնդապետը, այսինքն ցապարների կամ հայերի սականջներին ու սրտին ավելի հաճելի անվամբ կոչված ադրբեջանցիների մարտական տեխնիկայի և մարդուժի կորուստները սինամթերքի գերծախսը ասել էին այն շեմին, որ պատերազմական գործողությունների հետագա ծավալումը դարձնում էր անարդյունավետ, և ավելին հղեր ռազմարշավի ընդհանուր ձախողմամբ։ Հետևությունների ինքները տարեք, գտնում եք, որ հայկական պաշտոնական և ընդդիմադիր քարոշությունը այդ ասիճան կեղծելին իրական պատկերը։ Միանգամայն հիշեցնենք, որ Բաքուն օգտագործել էր իր ունեցած գրեթե բոլոր ռազմավարական ռեզերվները։ Մինչդեռ Երևանը Ստեփանակերտի ամալերման համար օգտագործում են ոչ միայն կադրային կազմը մոբիլիզացիոն կարգով, հայկական բանակից գալի մասը, ինչպես նաև կադրային պայուսազորը մնացին չօգտագործված, նախարար տոնանի խոստովանությամբ հայկական հոպը չերխոցում թուրքական ավիացիան, Անկարային չսադրելու ռուսական կեղծ հորդորով։ Խոսքը համասյա Մերզիֆոն իր կայանատեղից քանզակ տեղափոխված F-16 կործանիչներով ռազմավարական թուրքական օդուժի, որը մասնագիտացված էր օդում գերակայության ապահովման և Բայրակտար ՏԲ2 անօթությունների ուղարտման և կրակային
Ուրե պաշտպանության ոլորտներում պետք է զրակացնել, որ հայկական բանակի լայնածավալ չգործարկումը նույնպիսի հորդորի արդյունք է։ 2020-ի նոյեմբերի սկզբին պատահ որևէ առիթով Հայաստանի զնուժի ակարվածը Բաքվի վերահսկած տարածքի։ Պատերազմի Արցախյան թատերաբեմից տարբեր միատվածում ծնկի կբերեր Ալիևին։ Միաժամանակ առաջացնելով լուրջ միջազգային թնջուկ Տաջիկաստանի և Ռուսաստանի դերի շուրջ։ Այլ կերպ ասած, նոյեմբերին և սեպտեմբերի 20-ի կապիտուլյացիաների պայմանները թելադրված էին պատերազմական գործողությունների բուն ընթացքով, թելադրված չէին։ Հայկական կողմի գործողությունների երկու դեպքում էլ արհեստականորեն սահմանափակված էին Երևանի և հիմա Ստեփանակերտի իշխանությունների կասկածելի գործակցությամբ։ Այդուհանդերձ, նույնիսկ այդ կազմով մենք հերոսաբար ենք մարտնչում և ունակ ենք զսպել թշնամուն Հայաստանի և Արցախի բաժանող սահմանից բավականին հեռու բնակեցում։ Այդ պատճառով պահանջվեց նոյեմբերի 9-ին Նիկոլ Փաշինյանի ծանր որոշումը և գնդապետ Ռամալդանովի հիշատակած Ալիևյան դիվանագիտությունը Մոսկվայի ուղղությամբ, որը կարծում ենք նաև պատկառելի թվային պարունակություն պիտի ունենար։ Արցախի դեմ Բաքվի լայնածավալ գրոհողը ակցում է ռուսական պետական քարոշության կեղտոտ գրոհով Հայաստանի դեմ։ Կբիստական Թորնիկ Պեսկովը, ալկոհոլիզմով Տարապով Զախարովան և խելապակա սարպեսող Մեդվեդևը վրադիր։ Այս կեղտոտ քարոշության նպատակը մեկն է՝ արդարացնել Ռուսաստանին և ողջ մեղքը բարդել Հայաստանի վրա։ Այս կեղտոտ քարոշությունը կառուցված է իրենց ագենտ Փաշինյանի Ղարաբաղը Ադրբեջանի մաս ճանաչելու մասին հայտարարության վրա, որը փոխել է երկկողմ հայտարարության և ռուսական զորակազմի տեղակայման պայմանները։ Կրեմլի գոբնիկ ռեժիմի այս ողորմելի ատմասկան միայն ընդգծում է նրա իրական մտադրությունները, քանի որ երկկողմ հայտարարությունը պաշտոնապես չեղարկված չէ, ինչպես նաև ստորագրված չէ որևէ այլ փաստաթուղթ, որով Ղարաբաղը Ադրբեջանի մաս է։ Ըստ այդմ, ոչ մի բանավոր հայտարարություն չի կարող պատճառ բերվել։ Մի այլ նողկալի ատմասկայլեն հորինել։ Հայաստանը թեքվում է դեպի արևմուտք, ռուսական ու ռուսապատական տեղական պրոպագանդոների ձայնակցությամբ։ Սա էլ իրենց ագենտ Նիկոլի, ռուսների և մյուսների համար պատրվակներ ստեղծելու առաքելության մաս։ Կրեմլի ու ՌԱԴ-ի ԱԳՆ խոսնակների երեկվա հակասական հայտարարությունները միայն հաստատեցին, որ Բաքուն նախապես տեղեկ է պայել հարձակման մասին։ Ավելին, շուտով պարզվելու է, թե ով է կազմակերպել թաղավարտի շրջանում տեղի ունեցած միջադեպը, որով Բաքուն պատճառաբանում է իր հատուկ գործողությունը։ Ռուսական պետական քարոշությունը ամբողջովին կառուցված է Բաքվի շահերի և պահանջների դիրքերի վրա, իսկ ՌԱԴ-ի պետական կառույցներն իրենց վրա են վերցրել Բաքվի քարոշչական թեզերի ասատումը, որոնցով հիմնավորվում է Բաքվի հատուկ գործողությունը, մասնավորապես, որ Արցախում Հայաստանի բանակի կազմավորումներ կան, փոխարենը Բաքվի ոչ մի դատապարտում և նույնիսկ հիշատակում։ Ավելացնենք երկու առանցքային հայտարարություն ՌԴ-ից։ Սոչում սեպտեմբերի 4-ին Պուտին Էրդողան հանդիպմանը միակ պայմանավորվածությունը եղել է Հայաստանի դեմ Արցախում և այլ շրջաններում գրոհը։ ՌԴ-ի ԱԳՆ նախարար Լավրովը հայտարարել է, որ Ղարաբաղի հարցը փակված է։ Պուտինը հայտարարել է, որ Ղարաբաղում մետինգ զտումները պետք է իրականացվեն հնարավորինս անցնցում։ Ռուսական համացանցի լիբերալ հատվածում, որն իրականում կապված է ՌԴ-ի հատուկ ծառայությունների հետ, ՌԴ-ի մտադրությունները շարդարված են հստակ և առանց երկիմաստությունների։ Այս ամենը վկայում է, որ Արցախի դեմ գրոհի և ցեղասպանության նախաձեռնողը ու առաջնորդողը Ռուսաստանն է։ Մոսկվան գետնի վրա կատարում է Հայաստանի վերացման ծրագրի իրականացման օպերատիվ երաշխավորության դերը։ Այստեղ կարևոր է գիտակցել տեղի ունեցողի ընդհանուր պատկերը, որը չափազանց կոշտ է։ Հայաստանի վերացումը Ռուսաստանի համար էքզիստենցիալ, կենսորոշ անհրաժեշտություն է, Հարավային Կովկասից հեռանալու պարագային։ Հակառակ դեպքում Ռուսաստանը ինքը կտրոհվի։ Այժմ հայկական պետականության ոչնչացումը իրականացվում է անատոլական թուրքերի և քոչվոր ցապարների ցեղային միավորման ձեռքերով։ Նրանց կենտրոնատեղին Բաքվում է, Ռուսկա ադրբեջանցիների մասին է, որոնք լույս աշխարհին եկել կատարում են Ստալինի դեկրետի։ Թուրքերը արևմտյան Հայաստանի քրդերի հետ մեկ դար առաջ նույն դերակատարումն ունեցան 1915-ից 23 թվականների հայոց ցեղասպանության երկու փուլերում, սկզբում ցարական, ապա բոլշևիկյան Ռուսաստանի նախաձեռնությամբ։ Ռուսները Արցախով չեն սահմանափակվելու, գրոհները շարունակվելու են Հայաստանի այն շրջաններում, որտեղ տեղակայված են ռուսական զորքերը, գործել են նույն սխեման, ինչ 1916-ի վանի ռուսական ստորությունից սկսած Նիկոլի և նրա հենակ Ռոբասաս ընդդիմության պարտավորությունների մեջ է Հայաստանը ռուսական ծիրում պահելը, մինչև վերջին հայը, չզուգացնել հայ ժողովրդի դիմադրությունը։